pare dhe zhëvë burgjan, vënë se klavek. I dhe pasëm jes e sol mi qëtës në vasë të ramadrucionunem, por tanis durse ka se cimja gjigjarëv lajvanem nër xih që së hëngjist tanis durzgam i dhe polorit mahtumem. Shat lav, drakan emocionerov, zens li shëpitnerov kiraki, misht lavegek, առողջերեք, այս կորոնավիրուս գրողուսև ցավից հեռու մնացեք, հավատացեք ամեն բան շատ լավ ալինելու, շատ լավ, շատ քիչ ա մնացել, պետք ա մի քիչ ամպերատար լինեք, ուրեմն հայ ժողովուրդ, ոչ, շտո ես խոսում սկզած, ուրեմն երբ որ ուզում եմ խոսեմ, դեն ես մի տեսակ տրամադրություն չկար, բայց քանի որ ես այսօր արտացել եմ շատ լավ տրամադրությունով, ուզում եմ շատ կարճ խոսել, կարճ լայվանել, երկար չեմ անելու, որ էլ ավելի իմ տրամադրությունը բարձրանա, հիմա ասեմ ինչու, երևի հասկացաք, որ Նիկոլի մասին է խոսքը, ես անգամ վերնագիրն էի գրել, վայ Նիկոլ ջան, գելերը խեղդեն քեզ, իրականում այո, գելերը խեղդեն մեր Նիկոլին, ինձ բացում ա, անկեղծ եմ ասում, սենց բան չկար ժողովուրդ, ես ես բան չեմ տեսել, ես մենակ ասենք մի բան հասկացա, որ փողը մութ տեղնել ա էլի լույս տալիս, ոնց որ ասենք մեր Նիկոլի, մեր սահմանադրության կարգը տապալած, ժողովրդին խափած, սենց ժողովրդի Հիսուս, Իջևան մոլորակից իջած մեր հրկիչի համար, ինչի համար ասեցի, որովհետև այդքանը որ թվարկեցի, Նիկոլի համար հողը արդեն մութ տեղնել ա լույս տալի, ժողովուրդ, մենք ենք, որ էշի պես տանջվում ենք, տառապում ենք, ու փող էլ չենք առնում, բախտի Տերը թաղեմ ես հնչի, բախտի Տերը թաղեմ, Նիկոլ քրքրվեիր դու, որ մեզի այսօրը չգցեիր, ուրեմն մի երկու օր առաջ ժողովուրդ, կարդացի, որ այդ գելապով ինչ-որ բաներ են արել, հարցումներ են արել, որ մեր Նիկոլ Թաշայևիչը, այսպես ասած, ոտ 85% ժողովրդի ձայնը ունի, հիմա եստե ես ուզում եմ ասել, իսկապես Նիկոլ, իսկապես գելերը խեղտենք ես, այդ տղա քրքրվես դու, եթե դու 85% հայ ազգի կամ 10 միլիոն հայության վստահությունը ունես, ուրեմն ես կարող եմ ասել, եթե քոնը 85% ա, ուրեմն իմը 185% ա, 385% ա, հիմա ես կապացուցեմ ինչու, որովհետև այն թաղը կենտրոնում, որ ես ապրում եմ Նիկոլ ջան, ուրեմն այստեղ ցավը տանեմ, այնքան զոմբի մարդիկ կային, ես իմ հարևաններից բռնած, անգամ իմ ազգությունից դուրս եկած, ես մինչև ես իմ հարևանների, թե շրջապատին, թե ասենք իմ ազգությանը դարձի բերեցի, ասենք այն ժամանակ ասում էին, վայ Նիկոլ ջան, ցավը տանեմ, ես հենց ավել ցավը պոլիպետ առած ընդնում էի հետևներից, հիմա Նիկոլ ջան, իրականությունը, երբ որ մանրամասնորեն բացատրել ենք, որ սա ծրագիր էր, սա խաբեություն էր, Նիկոլը հայ ազգի թշնամին ա, ոչ թե բարեկամն ա, Նիկոլը, ոնց ասեմ, Նիկոլը սիրում ա Կիրթ Ալիևին, ինչ-որ բանակցությունների մեջ ա, Նիկոլը մեզ չի սիրում, մեր ազգին չի սիրում, ինքը տապալում ա, խափում ա, եթե Նիկոլը հայ ազգին սիրող լիներ, ինքը գիտեք ոնց ժողովուրդ, ամեն օր, գրեթե ամեն օր, հա, ինքը Facebook-յան լայվերով չէր շփվի մարդկանց մեջ, եթե Նիկոլը վստահ լիներ, որ ինքը մարդկանց 85% վստահությունը դեռ ունի, ապա Նիկոլ ջան, ես քեզ շատ անգամներ դաժե մեր թաղում կտեսնեի, մարդկանց հետ հանդիպելիս, բայց դու չէ որ հիշում ես, դու քանի որ իմ սուպլիկ ոսկան ես, ոսկան էլի ոսկան, չգիտեմ, կայք էտը բարմյասկի, դա, ոտ, բան ես, դու անգամ մեր թաղ կգայիր,
Այո, այո, ճիշտ այդպես, Սուտնիկոլ, այո։ Մեր թաղ կգա իր, չէ որ մի վարչապետ էլի ես եմ ես 3 միլիոնի միջից։ Մեր կգա իր, կասեր թե դուս Արիանա ջան, 2 տարի անցել է, այ ես քո ցավը տանեմ։ Ես քեզ ինչ եմ արել, որ դու ամեն օր ինձի քլնգում ես։ Ես էլ ես կասեի, վայ ես քո կյանքին մեռնեմ, Նիկոլ ջան, ռազ որ դու եկել ես իրար հետ խոսելու։ Հիմա արի խելոք նստի, ես քեզ բացատրեմ, որ իմ ազգը շատ լավն է, իմ ազգը մոլորության մեջ է, որ իմ ազգին դուք չգիտեմ, երևի լավիկի հետ ես անցած անգամ եմ ասել, պայմանավորվել եք, ինչ եք արել, այ մարդես, ժողովրդին դուք մի բան կերցնում եք այդ խանութի մեջ, սաղի ես զոմբիացրել եք, Նիկոլ ջան, այդտենց ես քեզ կբացատրեի, ու ժողովուրդը շատ բան կհասկանար, Նիկոլ ջան, դեռ ես գիտեմ դու քո գլուխը կկախեիր, կասեիր հիմա Արիանա ջան, շատ բան գիտես, մի խոսա, դե հիմա ծրագիրա, Սորոսա, ամերիկացիներն են, էսենեն են, ես դրել եմ վզից, հիմա խրվել եմ, եթե չանեմ կտան կսպանեն, թեմաներ կունենամ, կասեի, վայ, Նիկոլ ջան, ես քո ցավը տանեմ, արի, ես մի բան կազմակերպենք, որ դու կամ սուտ, էլի, սուտ, ժողովուրդ ջան, սուտ, կամ ո՞նց են հիմա կորոնավիրուսով մահացած մարդիկ կորում, այտենց եմ քեզ բան կանենք, էլի կկործնեինք, Նիկոլ ջան, մեկա է, վիրուսը կպել ես, կամ չես կպել, այտենց էլ, ո՞նց ասեմ, այտենց էլ ախը տեսնում ես, Նիկոլ ջան, որ ասում եմ մեզի չես սիրում, 5 օրյա քո այդ կորոնավիրուսի պատճառը լավանալու չասեցիր, այ տեսնում ես, որ դու մեզ իմ ազգին սիրեիր, կասեիր, էդ ինչ դեղ, արագի մեջ, խմեցիք, սրսկվակ, ինչ արեցիք, դե չորտ եվոզ նա էդ, ա, բանը, ազգը սենց մահանում ա, Նիկոլ ջան, կորոնավիրուսից, դիակները կորում են, քո են Գարդասիլ Արսենչիկը, են իդիոտը, են որ բանը, է, սենց, ամեն օր սենց հիմա էլ ասում ա, եթե պրիվիվկաները չանեն, քրեական գործ ենք բանը հարուցելու, այ այդ Արսենչիկին ասա, որ Արիանան ասում ա, ես քո, ոչ մեկին չեն կարա այդ քրեական գործ հարուցելու վախացնեն, ամենայն դեպս ես կամ, ես իմ ազգի կողքը կանգնած եմ, հավատացեք, ես կանգնած եմ, Նիկոլ ջան, բայց մի քիչ մարդ եղի, էլի մեռնեմ ջանին, այդտեղ կարող ա մենք էլ ենք այդ անտեր կորոնայից կպնում, գոնե ասա այդ ինչ դեղեր, մեղեր, խմեցիր, արագ, լավացար, բան արեցիր, բայց մի բանը ամեն դեպքում չհարգեցի, Նիկոլ ջան, այն մի քիչ քո, զնայիշ կա, այդ քո խորհրդականները հեչ լավը չեն, անուղեղ հայվաններ են, այդտեղ, անուղեղ հայվաններ են, էլ որ պտի գնայիր Մոսկվա, որ հելար խառնված, ասիր, Վլադիմիր Վլադիմիրովիչ ջան, խառնեմ, չեմ կարա գամ ձեզ, դիպե ես կոմ, են կոմ, բեր, բեր, քո օգնականները քեզ լրիվ սխալ բաներ են խորուր տվել, մաքսիմում ասենք գիտես ոնց, երևի հասկացար, որ պիտի գնաս Մոսկվա Վլադիմիրովիչին հանդիպես, նու, իմ Պուտինին էլի ցավը տանեմ, գերհզոր, աշխարհի տիրակալին, որ պիտի հանդիպես, հենց պիտի իջնե իր ախր, այրոպորտ, այնտեղ դե ուզեին, չուզեին, պիտի ստուգվեիր, աշխարհի տերերն էին այնտեղ, լուրջ, մարդի, գալի, Նիկոլ ջան, օգուտայի չէին, ցավը տանեմ, երևի հասկացար, որ սուտը պիտի բռնվի, կամ էլ իրականում մինչև հիմա դեռ վիրուսը կակոմ էր, 14 օր, իրոք դու պետքա մեկուսացվեիր, ու քո խորհրդականներն ասեցին, վայ Նիկոլ ջան, հանկարծ չգնաս Վլադիմիր Վլադիմիրովիչին տենաս, աթուրը տակիցը կխլեն այդ 14 օրը, որ դու մնաս բանը, այդպես ասեմ, Մոսկվայում հիվանդանոցում մեկուսացած, այդտեղ ա ձեր կարճ խելքը, ցավը տանեմ, թե չէ ուրիշ արտարոս բաներ չկար, առողջ լինեիր, մեր Պուտինը հաստատ թույլ կտար, գնայիր չէիր վախենա անալիզեր տալու, հետո ժողովուրդ ջան, այսը անցնենք, ես ուզում եմ մի բան հստակ, որ մենք հասկանանք, ես ինֆորմացիա ունեմ, որ սեպտեմբերին արդեն հաստատվելու է, որ դպրոցից հանում են մեր հայ եկեղեցու պատմությունը, այդ ինֆորմացիան ես ունեմ, նախ են դդումը Արայիկը, որ կա, այն որ տրանսգենդեր կոմիկ, որ կանչել էր իրամոտ, հիշում եք, չէ, ժողջան,
հիշում եք, չէ՞, այն տրանսգենդերեր գոմիկ էր, որ կանչել էր, դդում եք, այն որ ԱԲԳԴ ԵԶԵԹԺ, ԼԽՑԿՀ, դրանց այդ մի հատ բան կա, նախարարի կա, որ չգիտեմ, նորմալ տղայա, տղա չի, այ որ մի հատ մոտիկից տեսնամ, ասենց աչքով դեմքին նայեմ, կիմանամ, էսի տղոտա թե, չգիտեմ, չեմ հասկանում, բայց մի օր ըստ կգամ, դեմ արդեմ կասեմ, ինչ սերիա պատկանում մեր ՏՌՎՌ, ՑՓԿ ու ՓԿ եւ ՈՖ-ը այդ նախարարիկը, էլի մեր դդումը։ Հիշում եք, որ ընդունեց իրեն, հա՞։ Տեսեք, ասենք, այդ ժամանակ բոլորը տաք էիք, բոլորը սենց իջևան մոլորակից իջած, մեր փրկիչին էիք, սենց բան անում, էլի սենց քարոզում, Նիկոլ, ես քո ճուճուլն ուտեմ, Նիկոլ, քո կյանքին մեռնեմ, նախկիններից պրծանք, 30 տարի մեզ հալանել են, ախ այդ Սերժը, ախ այդ Քոչարյանը, ախ նրանք, ախ նրանք։ Ես այս հենց առած նստած ասում եմ, բայց քրքրվեք դուք հայ ժողովուրդ, խելքն ինչա որ չունեք։ Ես միշտ ասել եմ ու ասում եմ, ախր նախկինները ձեզ ասում էին 5000 դրամով վաճառվեք, չվաճառվեիք, ոնց նախկինների ժամանակ թասիբ չեք ունեցել, դուրս չեք եկել, չեք պայքարել, թույլ եք տվել այ որ ձեզի այսենց հակցնեն, լավ են արել, բայց ի դեպ եթե համեմատում ես, նախկինների ժամանակ ավելի լավ եք ապրել, շատ լավ եք ապրել, իսկ հիմա, ժողովուրդ ջան, այն որ ձեր սառնարանը բացում եք, Նիկոլի դուխով նասկինա, այ տարբերությունը տեսեք այդտեղը, ինչքան մեծ է, ու ձեր սիրելի, հարգելի, իջևան, մոլորակից իջած փրկիչը, մինչև դեկտեմբեր, ասում ա պիտի արտակար դրությունը պահպանի, որ մի քիչ էլ թալանի, ճիշտ ես անում Նիկոլ ջան, մեզ հասնում ա, որովհետև մենք հայերս 20-20 կամ այս ժողովրդի լեզվով ասած 30 տարին մեկա մեր այսպես ասած ճակատին հասիբը գրվում, որ մենք դուրս գանք եւ պայքարենք մեր եսի համար, ճիշտ ես անում Նիկոլ ջան, ճիշտ արեցիր կարմիր գծերը չհանեցիր, ճիշտ արեցիր արագա չափերը չհանեցիր, դու ճիշտ արեցիր, որ թոշակները 2-3000 դրամով ժողովրդին խափեցիր, Նիկոլ, տենց յանի էլի սես թուլապա, էլի սես շամպայ գծեցիր, դեմները ձերները կդրեք, թե չէ կռել կտամ ասֆալտին, դու ճիշտ ես անում, որ զինվորներին, ոստիկանության աշխատակիցներին այս արտակար դրության ժամանակ 26000 տվեցիր, հետո պահանջեցի, ճիշտ ես անում, որ արտակար դրությունը մինչև դեկտեմբեր ձգելու ես, արա դու տղա ես Նիկոլ, ես քո կյանքին մեռնեմ, մեզ հասնում ա, որովհետև մենք անթասիբ ենք, եւ անցնեմ այն ԱԲԳԴԵԶԵԹԺ-ը, ԿՎՌՏՄՌՍ-ը, ԳՌՄՌ-ը, ինձ սև շամբալակ թուլայա, հա այդ նախարարիկ, այդ դդմակ գլուխը որ կա, այն Սորոսի թուլ է, իդեպ ասեմ, որ ըստ շրջանառվող լուրերի, ըստ տարածվող լուրերի, Սորոսից ասում են, որ 15 միլիոն դոլար գրանտ է ստացել այդ իդիոտը, եւ ասեմ ձեզ, որ երկու իդիոտ, Գարդասիլ Արսենչիկը եւ այդ դդումը երկու նախարարներն են, այդ մի բանը ճիշտ է, հալալա Նիկոլին, բայց դե ոնց ասեմ, տղալներ էլի, որ Աննայի հետ վիզային դրել, երկուսին հանեին, սը անեին, չկարողացան, որովհետև իրենք ասում են, Սորոսի թուլեկն են, ում ու ինչ ուզում են անեն, չեն կարող, այս դդումին ու Գարդասիլ Արսենչիկին ռադան են, այդքան դուխ չունեն։ Հիմա ժողովուրդ, այս տեսակ մի հարց, այս որ արտակարգ դրությունը կա, այս որ սենց խանութները բաց են, հա, սենց իշխանության կլուբները բաց են, ասեմ, այդ որ դրանք բացել են, այս Նիկոլը, այս թուրքերին սիրող, սենց Ալիևին մեծարող, էլի սենց Կիրթ Ալիև, բան, սենց, դե գիտեք, ամեն երկրի ղեկավար թուրքին ոչի սիրի, բայց մեր Նիկոլը, գիտեք, իրա ցավը տանեմ, սենց շատ ա սիրում, էլի, սենց Կիրթ, գրագետ ա ներկայացնում, սենց, ուզում ա
ադրբեջանի ազգությանը կոչ անի, որ եկեք ընդրային փեփրուշկնիկն էլ, վայ, ներեցեք, վայ, մեր Աննային ով որ բանասի։ Մեր այն որ սենց սպարտիվնի բաներ խեղճու կրակը հագնում, հիմա որ սենց կարմի շորը սենց ոտը բաց, բան, սենց հագնում, սենց թույն Մերսեդեսով բրոնե բան, սենց ընկերուհու մոտ են որ վերտալիոտով է թում բան, էլի, բայց որ մենք հրապարակում ենք, սենց ասում են սախսուտա չկա տենց բան, սենց մի հատ լայվ են անում, ասում են ուզեք չուզեք էսա, կդմփցնենք սաղի, ուզում եք հավատացեք, ուզում եք մի հավատացեք, բալա այդ իրանք չեն մտածում, այս որ սենց սաղ անտերու դուս ու արտակար դրության մեջ գտնվող մենք հայերս, հա, այս որ սաղ բացել են եկեղեցին, եկեղեցին, ինչի են փակել, դա հենց գալիս է նրանից, որ Նիկոլից բռնած, Աննայից հելած, Դդումից, Գարդասիլից, են իրանց են կարմրաթուշիկ լեզբի ու գոմիկա խառը դեպուտանկաներից դուրս եկած անգրագետցակ գրպաններով, հնդիններով, սենց պետության լափամանից լափողներով, սատանա են, բա հիմա ժողովուրդ ջան, բա մեկը տասեք, էս սաղ բացա, եկեղեցին խիեք փակել, այդ թուրքի լամուկն է, ես ուզում եմ գնամ եկեղեցի, պիտի իմ առջև եկեղեցին փակ լինի, կամ այդ որ ասում են սոցիալական հեռավորություն, էս շները որ վրա են տալի ժողովրդին, շները, բայց սոցիալական հեռավորությունը ուր է, մենք ինչ գիտենք, որ ոստիկանությունը հիվանդ չի, որ սենց ատամները կրճը ծրած սենց Նիկոլն ասել է ֆազարա, հասեք, բրթեք, ջարդեք, ես արեք, են արեք, ես հերեք ստացի ասեմ, որ մի շատ ռուսերեն էքսկլյուզիվ նյութ եմ հրապարակել և շատ կցանկանայի, որ բոլորդ կարդայիք և շատ էլի տարածեիք, դա իմ խնդրանքն է, որ ոստիկանությունը հասկանա, ինչպիսին պետք է լինի իրավական համակարգը։ Հա, էլ ինչ ասեմ ժողովուրդ ջան, այսքանն էր երևի թե, ուզում էի, այսքանն էի ուզում ասեի, որ չասեի, հաստատ կմեռնեի, գամ նորից հասնեմ այն խոսքին, եթե Նիկոլը ունի 85% ժողովրդի ձայնը, ես ունեմ 385% ժողովրդի ձայնը, ուզում եմ ասել, Նիկոլ ջան, կրկրվես դու այդ տղա, բա որ ասում եմ, ես բան չեմ անում, էլի, պրոստը տակ օդի մեջ չեմ ասում, որ գումարը մութ տեղնել արդեն լույս տալիս Նիկոլի համար, ես Նիկոլ ջան խոսք եմ տալիս, որ մոտ օրերը անձամբ ես դուրս կգամ փողոցներով ուղիղ լայվս այս տեսակ ես կմիացնեմ և մարդկանց կարծիքը կհարցնեմ ու դու ինքդ քո ականջներով կլսես, թե մարդիկ ինչ կարծիք ունեն քո մասին, ամենայն դեպս մարդիկ սկսել են քեզ հայոյելով մանգալ, Մեռնեմ ջանին, որովհետև իրականում դուք խաբեբա եք, իրականում դուք ամբողջ ազգին խաբեցիք, հա, իդեպ Նիկոլ ջան, մի բան էլ ասեմ, էլի ցավը տանեմ, որ այն Թրամփի փեսու հետ խոսած բրատ, իմ կողմից բարև կանես, բայց հանկարծ չմոռանաս, Թրամփի փեսային, գիտես, հիշացնեմ, Ամերիկայի նախագահ որ կա, էլի, Թրամփի փեսուն ախպերս, իմ կողմից բարև կանես, մանրամասները շուտով, այնպես որ, հա, մեկ էլ ես մի բանն եմ ես ուզում ասել, ուշադրություն դարձրեք նրան ժողովուրդ, սա արդեն ասում եմ լուրջ, քանի որ դուք պայքարում եք ստատուս գրելով և կոմենտ գրելով, որը դա ճիշտ չի, եթե իրականում ձեր երեխաների մասին մտածում եք, իրականում յուրաքանչյուր հայ իր անձը գնահատում է և հարգում է, տեսեք ես Աստված սիրեք, սա իմ ազատ խոսքն է, այնպես չի, որ ես պիտի ինչ-որ մեկից
վախենամ, ես չխոսեմ, ամենպես չի, որ ինչ-որ մեկը ինձ ուղորդում է։ Եթե ես վախենամ կամ լինեմ որևիցե մեկի ձեռքի աշխատողը, հավատացեք, ես ինքս ինձ վրա թքած կունենամ, ես ինքս ինձ չեմ հարգի։ Я это я. Եթե դուք ձեր երեխաներին սիրում եք, մտածում եք ձեր երեխաների մասին, եւ ամենաառաջինը միչեւ երեխաներին ասնելը, եթե դուք ինքներդ հարգում եք ձեր եսը, ապա իրականում, գիտեք ոնց, պայքարեք ձեր երեխաների համար։ Ինչու? Որովհետեւ այսօր Facebook-յան համացանցը լցված էր մի հայ աղջնակով, երևի թե մի 15 տարեկան կամ 16 տարեկան, ասենք, աղջիկ կլիներ, ամբողջ հայազգի տղամարդկանց եւ տղուկներին ձեռ էր առնում, որ դուք ձեզ լավ եք զգում գոմիկներին քրֆելով կամ գոմիկ ծեծելով։ Դուք հասկանում եք դա ինչ է։ Նիկոլ, ես մենակ կուզեմ, որ իրականում իմ լայվը դու էլ կնի կտել։ Լսեք ու այդ ձեր այդ դդումն էլ լսի, որ մի ամբողջ նախարարության տարբեր գծել հատկացրել եք իրան, դե թե իրել կարա, որովհետև վզիտ դրել են։ Նրանց ասածը չանես, չասեմ քեզի ինչ կանեմ, Նիկոլ։ Ո՞տ։ Ես ուզում եմ, որ Նիկոլն էլ իրակինն էլ։ Իրենց հոգու խորքում մի բան հասկանան։ Աննա, տիկին վարչապետուհի, ունես 4 երեխա։ Եթե դուք ձեր երեխաներին փոքր հասակից սովորեցրել եք սեռական կյանքը, ի՞նչ բան է։ Ապա իմ հայ ազգը հասիբ ունի 4 տարեկան երեխան, պարտադիր չի հասկանա, թե ինչ է սեռական կյանքը։ Եվ Աննա, ես ուզում եմ քեզ մի բան ասեմ, ուրա քո սրբությունը, չնայած ես ինչ եմ ասում, ես ինքս ազատ ոճը կրող ազնավորություն երբեք վեհափառի մոտ բարեմաստություններս չեմ բացի եւ չեմ գնա։ Հավատա, որ ես այդքան ազատ ոճս կրում եմ, ես սիրում եմ հակտել։ Այստեղ այդ հարցը առաջանում տիկին վարչապետուհին։ Եթե դուք ձեր փոքրիկ մայրամիկից բռնած տան մեջ կամ ձեր Սորոսի թուլեքը Լարա Արոնյանի, չգիտեմ, ինչ մարմնավաճառներից բռնած ձեր երեխաներին սովորացնում են սեռական կյանքը, ի՞նչ բան է այդ տարիքում, ապա իմ ազգը, ես հուսով եմ, նաև վստահ եմ, որ վաղ թե շուտ, շատ կարճ ժամանակահատվածում դուրս է գալու ձեր դեմ ու ձեզ ոչնչացնելու է։ Դրանում հանկարծ չկասկածեք, դուք արտակարգ դրության մեջ գտնվող երկրում, որը դուք եք արել, դուք այն, որ պղծել եք մեր երկիրը, ամբողջ վարակն եք տարածում արդեն Հայաստանից դուրս, բոլորը բացել եք բացի եկեղեցիներից, եւ հիշեք, Աստծո պատիժը չի ուշանալու, թե Աննա քո համար, թե Նիկոլ քո համար, եւ թե քո թիմի համար, որովհետեւ մենք հայերս եղել ենք առաջի քրիստոնյա, մենք ենք ընդունել առաջի քրիստոնեությունը։ Դուք իմ ազգին սարքեցիք երկու, բաժանեցիք երկու մասի, այն կոնչնի կոնչի տան, այն ծուրվիզ է, այն հայկոն, չգիտեմ, մերելա, սատկելա, կա, չկա, այնց հիմնականը դա այն, որ դուք սոված նստած եք տունը, այդ պետք են, Չեխիայում արդեն 2-3 հատ նորից անշարժ գույք ավելացրել, դուք բաժանեցիք ազգին սև ու սպիտակի, դուք պղծեցիք ազգին, դուք հային հանեցիք հայի դեմ, համացանցը դուք կեղտոտեցիք ձեր ֆեյքերի հայոյանքներով, բայց վստահեցնում եմ ձեզ,
վստահեցնում եմ, որ մի օր անձամբ ես ֆեյքերին հատ-հատ կբացահայտեմ, ու դուք այդ ցուցակը կտեսնեք, ու բոլորդ պատասխանատվություն կկրեք։ Ես դրանում համոզված եմ եւ վստահ եմ։ Ձեր վերջը շուտ է գալու։ Ժողովուրդ, ինչքան դուք նստեք տանը, ինչքան sense comment գրեք, ինչքան մտածեք, որ 2 տարի է էլի լելը Նիկոլաս թող լավ լափեն, հետո մենք մի բան կլափենք, այդպես չի։ Հա, իդե, վայ Նիկոլ ջան, արա մեռնեմ կյանքի, բրա, դիչո։ Մոռացել եմ ասեմ, ես տարածվող լուրերի, ես տարածվող լուրերի։ Հիշում ես, որ նո, ցեղով, այն օլենով, այն գրզոյի ձակը որ կա, այն օլենչիկը։ Այդ քո բլդուկները, որ հիմա ասես տեղը տեղին ես բան արել, աներ ձակը, որ կասես չափ։ Այն որ սաղդ գնացել էիք Ծառուկյանի աղջկա հարսանիքին։ Այն որ Ծառուկյանի ընթանոս Մայբախը տեսել է իրե, որ սկի անունն էլ չգիտեին, որ պրոտոկոլի տասել էին այս սրանից եմ ուզում։ Լսի, ասում ա, մեռեմ ջանին, արդեն ամիս ու կես ա, որ այդ Մայ բախից դու էլ ունես, առել ես, ճիշտ է էդի, հայի դեպ մեկ էլ, ասում ա, աներ ձակըտ, են 5000 դրամանոց են, որ կինոներում խաղում էր, են էպիզոդիկ դերերում, որ իմա ձիպուտանկա, վայ կներեք, ձիպուտատա դարձել, աներ ձակը, Նիկոլ ջան, ասում ա, անդեղ էդ Լենինգրադյանի վրա 007, Բանկա, ախպեր, մի հատ մոյկա կա։ Ասում ա, թաքուն տանում ա Մայբախ ընդեղ լվանալու։ Հետո գյոզերով փախնում ա, հետո Մոյշիկներին ասում ա, կքշեք կբերեք Հայաթը։ Մեռնեմ ջանին, գիտեմ որ դու այդքան թասիպ չունես, Նիկոլ ջան, բան անես էլի։ Ոտիկի դու արդեն վարչապետ ես, մենք նվաստներս, սիվոլիշ, հատկապես ես նվաստս, սիվոլիշ։ Ներեցեք զանգեր գալիս, ես նվաստս ինչ որ բան էլի սենց, սենց Հավայի կայքի տեր եմ ես, արախպեր, ես ով եմ, որ դու արդեն որպես վարչապետ իմ հարցին պատասխանես, բրատ, բայց գոնե են անտերձակ, են աներձակի տասա, բան էլի միատ ասի էլի ճիշտա, որ այդ Մայբախը առել ես, մի չեն խառը թվերա, բայց իրական համարները չես դնում, բայց բան էլի, արա կյանք, հասկանում ես Նիկոլ, այդ 007 մոյկեն, մի քիչ, այն որ ասում են, այդ 007 եմ, բայց խիտ է, էլի ցավը տանեմ, ասա տեղը փոխի, կարող ա, այդ օրը մեջ, երկ օրը մեջ, որ տանում թաքում լվանալա, տանիս Մայբախը, մեռնեմ ջանին, կարող ա մի օր մտնեմ նկարեմ, Նիկոլ, հիմա այդ էլ կանգնես ժողովրդիս, ասես ես, ուզում եք հավատացեք, չեք ուզում մի հավատացեք, դեմփցրած ունեմ ձեզ, բրա տտես չի կարելի, էլի ցավը տանեմ, այսքան էի ուզում ասեի, ովշեմ լավ մնացեք ժողովուրդ ջան, որ ասում են շատ լավ տրամադրություն ունեմ, տենում եք ձեզ ջիգյարով ձեզ, ու մեզ մեռնեմ իմ ջանին, ես լավ եմ, ինչքան ուզում է զոմբիները կփրտեմ, թքած ունեմ, անկեղծ եմ ասում, իրականում իմ ֆեյսբուքյան ընկերներին, ես ձեզ իրականում շատ եմ սիրում ժողովուրդ, անկեղծ շատ եմ սիրում, հավատացեք, որ մեկը տասը եք եք կոֆե խմելու, թե սուր չգամ, այդ տեսակ հավեսով տրամադրություն ունեմ, իրականում շատ եմ սիրում ձեզ, շատ շատ, շնորհակալ եմ ձեր պայդերշկայի համար, անկեղծ եմ ասում, հայի դեպ այսօր էլ այն նկարը, որ գցել է Նիկոլիս գլուխը, կորոնա Նիկոլ աչքերս, այն գլուխը, որ սենց կտրել էին, մամայի արև ես չեմ արել, ցավը տանեմ, մամայի արև ես չեմ արել, Նիկոլ, ես մաքսիմում են իջևան հասնելուց տեսա, որ միա սիրուն սենց արձանը կանգնած, նմանեցրեցի, սենց միա ծաղիկ էր էլի կանաչ գույնի, սենց ասի սոված կլնի, կերակրեմ նոր ասնեմ, այն էլ տնաշ են, անամոթի նման ֆեյքերը տնենց վրա տվեցին, սև բերեցին գլխից, բայց խոմը չկարեցան կոտրեն ինձ են ֆեյք նկարներով, բաներով եղբայր, որ սարքել էին, գիտես, շոնտեղ չդրեցի, մինչև հիմա էլ տարածում են, հաթո տարածել, ընեց կայֆ է, մի մարդիկ միլիոններ են տալիս, որ իրանց PR անեմ, քո ֆեյքերը ինձ են ջիգյարով, PR անում, մեռեմ ես քո ֆեյքերի ջանին, Նիկոլ ջան, ովշեմ Նիկոլ ջան,
եթե խելքդ գլուխդ հավաքես, ինչ ասեմ, այսօր մի հատ սառը ձմերու կվերցնես, հաց ու պանիր կվերցնես, կգաս մեր հայատ, ստերելի մի քանի հոգի զոմբիներ կան, էլի, որ ինձ տենում են, ուժեն թարս մարս են նայում, բայց ես ինձ ժպիտով, ինձ մի բարև ձեզ, բարման, էլ լոնկա են ընգնում են, իրանք էլ են, խնդում են, էլի, ույ բարև ձեզ, բարև ձեզ, կոտեղ էլ է միատ սարը ձմերուպ, ինձ հաց, պանիր, կվեք, ալեն բրատ, կգաս ես մեր հայատ, իդեպ ասեմ, դե արդեն դու են տղեն չես, որ երրորդ մաս բանում, էլի, ընդեղ ապրես, դու արդեն կառավարական դաչայում ես կյանք, բանման, արի մեր հայատ, ես էլ կենտրոնի աղջիկ եմ, ծավը տանեմ, լավ է տեղ եմ, արի սես կդնենք սես գետին աձյալը կպրենք, կնստենք Նիկոլ ջան, ձմերու կպապալամ կանենք, հաց ու պանրով բրդուշ կանենք, սես կուտենք արա աղբետ, կասեմ արդեն որը որից հետո է, իրականում մի խափի հայազգին Նիկոլ ջան, հիշի, որ վերև աստված կա ու դուք էլ երեխա ունեք, իսկ են տիկին վարչապետուհին, ույմե թե դա, սենց են որ համեստիկ ձևո բանով, իր մասին ես դեր, իրականում դեր կանդրադարնա մեր համեստ, համո, ֆոտով, ենք արմի շորը որ հակնում, սենց ճեղները բացում, պանում, սենց վեապարիս հետ կնում, հանդիպում խեղճ էրին ընդեղ, սենց խառնաշը փոտի մեջ կծում, բանանում, բա, ոտ, ոյ, իտ, ոնչ ասեք սրանից հետո, բոմշերը մեր ժողովուր ջան լավ մնացեք, շատ սիրում եմ ձեզ, հա մեկ էլ Նիկոլ ջան, ես էլ ասեմ ու գնամ, այդ ախր ենքան բան կա քեզ ասելու, մար չի կարում կդրվի, ես էլ քեզանից մնաց, այ Նիկոլ, հա, կյանքում էի լայվ արել, ենքան լայվ արեցի հայերեն լեզուս էլ արդեն բացվեց, ույ, այդ մի բանում քեզի լիքը շնորհակալ եմ, ցավը տանեմ, հայերենս քիչ-քիչ լավ բացվում է, տնաշեն, լայվ անում ենք, նայում ենք, սիրում ենք, սիրում չենք, սաղ Նիկոլիս խաթր եղավ, մեր եմ ջանին, Նիկոլ ջան, բայց հիմա որ մի հատ էլ լավություն անես, չէ, ինքան շուտ, Նիկոլ ջան, որ գաս ձմերուկ ուտեն, քեզ ասեմ, որ ոնց ես էլի խափի ժողովրդիս, ինչ ես արե, բան արե, սենց խելո կեթաստուն ասես, աննա ջան, վսյոտեքի, արի անան ճիշտ էր ասում, վսյոտեքի, քիչ շատ ազգի մասին մտածումա, ինչ կերել ենք, արել ենք, խափել ենք ժողովրդիս, թող ժողովուրդս ինձի ներող լինի, արի մեր վեշերը հավաքեն գնանք, բայց չէ, գիտես, խորուր չեմ տա գնաս, Նիկոլ ջան, գնալը չի փրկի, թշնամանք առաջացնես, կուզեմ մի երկու սրոկ, նստեք նոր ելնեք գնալ, այսքանը, լավ մնացեք ժողովուրդ ջան, իրականում սիրում եմ ձեզ շատ, լավ մնացեք, ես գնացի, բոլորիդ լավոր եմ մաղթում, բոլորիդ լավոր եմ մաղթում, շատ սիրում եմ, անգամ զոմբիներին եմ շատ սիրում, իսկ քրփողներին եմ շատ սիրում, որովհետև մոլորության մեջ են, ոչինչ, Նիկոլի ջուջուր մուջուր ուտելը վերջի վերջով կթարգեն ժողովուրդ ջան, ոտես չի մնա, հլը թարմա, հլը թարմա, լավ մնացեք, ես գնացի, ազար գործեր ունեմ, ձեզ լավ օր եմ մաղթում.